Բարおձες արգելի հայրենակիցներ այսօր 6-ն է, է մարտի 3 կիսատ մնաց մեր խոսակցությունը Գևորգ Հասճյանի վերաբերյալ մինչև սկսել եմ հիշեցնեմ որ ցայթի վրա դրված է պրոտոկոլների ռուսերեն տարբերակը արդեն դուք ունեք պրոտոկոլները անգլերեն եւ նրանք որոնք որ ասենք ռուսախոս են կարող են օգտվել պրոտոկոլներից ռուսերեն տարբերակից կդրվի նաեւ հայրեն տարբերակը վաղում էսոր։ Ինչի համար է պրոտոկոլները դրվում։ Հա ոչ թե դրվում են 100 տարի առաջ եղած այդ դրությունները, որըսի սովորեք, ինչ որ սկսեք մտածել հայevan ազգերի ժողովրդերի մասին պատմ반 ոչ։ Միայն դրված է, որպեսի դուք քարտակ եւ հասկանաք հայ ժողովրդի դեմ որով է խմբակցության Որովēc է անհատի արտասամանյան տեղական գործադրվող քաղաքական ակտերը այդտեղից են վերցված։ Աշխարում ուրիշ ակտ չկա, նորություն չկա։ Եթե այդտեղից են վերցված, ուրեմն դու պիտի մտածեք ինչպես են նա հայտնվել այդ խաբկության зерկին։ Ով կամ մեջը, որ բերել է դրանք, ուսումնասիրել են եւ հարմարեցրել են, ասենք հայկական քաղաքականության մեջ։ Եվ այսպես դուք մտածելով կարող եք ինքներդ ստեղծagorձաբար մեծ հաջողությունների հասնել։ Հասկանալ ամենակարևորը, որովհետև ձես տրվում է մի գործիկ, գործիկ է տրվում։ Պրոտոկոլները գործիկ են, ինչպես գործարաններում տրվում են շաբլոններ, գիտե՞ք, որտիսի չափ են այս մշակվածը սրան համապատասխանում է, թե՞ չէ չափում են, համապատասխանում է, լավ է, օգտակար է։ Եթե չի համապատասխանում, ասեն խոտան է, գցում են միքում։ Պրոտոկոլները դες տրվում են, որովհետեւ դուք ցանկացած երևույթ կարողanak չափաբերման ընտակել։ Եթե այդ երևույթը չկան պրոտոկոլների մեջ, որպես ծրագրի հատվածներ, ուրեմն գնացեք դրա հետևից ուսումնասիրեք, որ դա նորություն է։ Նոր ձև է։ Ինչպես օրինակ, ես որ ասեցի ձեզ, ժողովրդավարական ընտրությունների ժամանակ նախագահական ընտրությունների արդյունքները կարող են միանգամից ամբողջ պետության կամ տվյալ դեպքում Հայաստանի համար ծառայեն որպես քաղարարական համակարգի ստեղծում, համապատասխան պաշտոնների գնահատում, առաջի տեղը ով որ բռնել է ցանկի մեջ, ասենք 100 կամ 1000 տեխնատոկա, ինչ նշանակություն, գրքի ձևով տվածը մարդը վերցնում է այդտեղ դրված է ու մը կուզենակ ու մեկ համարում ամենա հարգելի մարդը հանրապետությունում նախագահ են կտրում իբրտե մեկը սրան է տալիս մյուսը նրան է տալիս մեկը սրան է տալիս մյուսը նրան է տալիս բայց այս ամբողջ database-ը, երբ որ ուսումնասիրեք, կստանաք հանրապետության մեջ իր հարգանքով ավտորիտետով վստահությամբ առաջի բրում, բրում, տեղ ով է բռնում, երկրորդ տեղ ով է բռնում, երրորդ տեղ եւ այսպես կստանաք ցանկ եթե համանadrության մեջ գույցուն ունի համապատասխան ուղու որտեղ այս հանրակրվեն միанկամից հանդիսանում է նախագահի վարչապետի ազգային ժողովի դեպուտատների նույնիսկ խորհրդարանի պատկերացնու եք ասենք 3-400 հոգի պետք է entr են հիանալի բայց սա ժողովրդական տարբերակ է չէ ժողովրդավարության տարբերակը որը արևմուտքի ունի ոչ է պրոտոկոլներում է գրած որ ինչ ձևով պետք է ժողովրդավարության անվտանգ մտնել այդ պետության մեջ եւ ամենաթույլերին դնել կառավարման վրա որ երբ ուզենք հանենք որpիսի ոչ լեգիտիմ իշխանություններ լինեն այդտեղ այսինքն դուրս է գալիս մեկը իմանալով ի՞նչ է գրած նրան հակառակ օրես դրություն ենք մտցնում եւ նրանից հետո այս հեղինակությունները որոնք մենք կը կընդ្រենք այդ ձևով թիգնազորների ճիք նապահների կարիք չեն զգա ոդը կամ մտե ժողովրդի մեջ ժողովրդի սիրելիներն են ոչ թե կբաժանվեն անդիմադիր դաշտի հակառակ դաշտի այդ բոլորը պրոտոկոլներից բխող խորամանկություններ են որ տվյալ պետության մեջ իբրտեղ ճշմարտությունը ծնվում է երկու հակառակ բևերներից այդպիսի բան չկա դա կենթանիների մոդել հակառակ դևերներից։ Երբ որ մի ೇಖի համար երկու ոչ ոչ կոտոշ-կոտոշ են տալիս, սա կենթանական աշխարհ է։ Մտածող մարդը մտածում է թե վերջի վերջում մենք ինչ ենք քնննում հանրության մեջ ղեկավարին, ղեկավարների։ Ինչով են ղեկավարները բնորոշ այն հատկություններով, որ նրանց ժողովուրդը պիտի սիրի Եվ մենք նույնիսկ այս ձևով հակառակ են կանգնում փիլիսոփայության այն դրույթերին, որ ժողովրդի զանգվածների միջև եւ իշխանության միջև հակասություն կա, antagonistakan hakasutyun։ Այդ բիսի բան չկա։ Ինչպես չկա այդպիսի հակասություն ընտանիքի մեջ հայրերի, ծնողների եւ որդիների միջև։ Բայց կա օրենքներ, համանդրություն ընտանեական որտեղ ворթիները խոնարեն ենթարկվում են հայրերին որովհետև հայրերը իմաստուն են այս բոլորը այն ինչ որ մենք ունենք ոչ պրոտոկոլների ձևով պրոտոկոլները կարթում եք մենք ունենք ոչ պրոտոկոլների ձևով հրաշալի դրույթներ հետեւաբար կարթալով նրանք այդ դրույթները մենք կկիրառենք այնպես որ ביզի այնտեղ չլինեն դրանք Ո՞նքեւ հասկանում ենք այդ պրոտոկոլները ինչ իմաստով են գրած։ Բայց այդ մասին չեք խոսում, բայց պիտի սովորենք։ Ուրեմն ռուսերեն եւ անգլերեն տարբերակ ունենք արդեն։ Հայերենը ժուդով կդրվի, եւ այս ամենը ես դեզ ասում եմ դրված է հատուկ, որպեսզի դուք կարդաք, հասկանաք, թե ինչ չեր կատարում սեպտեմբերի 21-ից մինչեւ մարտի 1-ը ազատության հրաπαրակում։ Դա ինչ էր։ Պիտի հասկանանք, չէ՞, վերջը վերջը։ Այնտեղ հերթով կտեսնեք, թե դա ինչ էր։ Ուկա տեսնեք որ ու այդ, այդ ամբողջ գործողությունները որը կատարում է օպերայի հրաπαրակում բոլորը բարրիզբուն իմաստով։ Պրոտոկոլային դրույքներ են պարզապես։ Ինչպես անել այսպես անել, ինչպես անել այնպես անել, ինչպես անել այնպես անել, այնտեղ բոլորը կկարդան։ Պրոտոկոլները նորից եմ կրկնում դրված են միայն որտեśի հայկական պետականության դեմ սատար սադրիչ գործողությունները կանխվեն հասարակության իմացության, գիտակցության միջոցով, ոչ պետական ու, ուժի եւ իշխանության։ Որովհետեւ այս օրվա դրությամբ այս օրվա դրությամբ հասկայական քանակությամբ ուղերները լվացած մարդիկ կան, որոնք ոչ թե սեպտեմբերից են լվացվել դրանք, այլ տարիներ առաջ։ Համապատասխան մի քանի թերթերի հերահար թույնի դոզաները կամած կամած ավելացնելով մանևրելով որը պրոտոկոլներով ազմայած միանգամից չգնাক այլ պետք է փաթաթեք սարդի նման որը պիսի չկարողանան շարժվել մի օրինակ ես այն ձեզ վերեմ դուք թերթը երբ որ կարդում եք վերջում եք, եք իմանում թե սա ինչ ինչ ուղղվածության թերթ է բայց սկզբից չեք իմանում Էդվարդ Բաղդասարյան կա Էդիկ Բաղդասարյան հետք թերթն է այսինքն հետաքնող ժուռնալիստների լրագրողների խումբ որը իբրտեղ Եվրոպայի եվրոպականացած ողջekšներ ժողովրդավարությունից ազատությունից այսպիսի բաներ է վերցրել բայց հիմնականում փողը ստանում է դրսից ինքը մի կենտրոն է որը կամած պետք է հասարակությանը հակադրի պետությանը Դարիներ շարունակ հետևել եմ այդ թերթի գոյությանը։ Լոնդոնի հեռախոսով զանգահարել եմ եւ առաջարկել եմ լույսի հետ համագործակցություն, որովհետեւ նրա անապատի գիշերները դրված են լույսի մեջ տպելու, որը բոլորս ի հանրությունը ճանոթանա։ Հետո ես ամեն ինչը դերեցի մեկնաբանություններ եւ ասեցի, որ այս խումբը բոլորովին էլ մտահոգված չէ Դուբայում կատարվող ամբարոյական երևույթներին, որին ներկայեն Հայաստանից գնացած կանայք։ Նա պարզապես դրանով փորձում է մտնել հանրության, հասարակության ամենաթույլ, չպաշտպանված տեղերը ընտանիքի բարոյականության հարցերի մեջ եւ វորսալ մարթուն, որպես նրա աշակերտ, եւ ուղղել սլակը դեպի կառավարությունը, որ ահա նրանք են մեղավոր։ Եվ այդպես էլ գնում է, է թերթը։ Դա իեր պիտի վածեր իր դեմքը իմ ասացների հա որ էս տարիներ առաջ էի ասել։ Դա պիտի վածեր այս ժամանակ երբ որ Կերևան Լևոն Տերպետրոսյանը։ Եվ նա այդպես էլ եղավ։ Հետք թերթը սկսեց ճիշտ իրեն ողել ինչպես A1+ը կամ առա վոտը կամ 4-րդ իշխանությունը։ Լրատվական միջոցներով լվացված հայ Հայաստանում եւ Սյուրքում խոշոր զանգվածգույություն ունի այսօր։ Եվ դա արդյունք է իշխանությունների ոչ թե թողտվության, այլ երիտասարդության, որովհետև նրանք հակակայել հակակ երբեք չիրարեցին եւ ազատություն խոսքի տակ բամբասանք ու սուտը կեղծիքը թույնը ներարկում էր միամիտ մարդկանց գլուխը։ Անպաշտպան են նրանք։ Եվ այսպեսի գործերանում նաև Ազատություն ռադիո կայանը։ Պատահական չէ որ կառավարությունը որոշել է արկելեն Ազատություն ռադիո կայանը։ Գոնե մինչև սեպտեմբեր մարտի 21-ը որտեղ արտակարգ դրություն է։ Արդեն հասկանում ես որ պետությունը իշխանությունը երեխա չի։ Եվ մինչև այսօր զարմացած էի, բայց է մինչև այսօր եմ ասում, որտեղ կամ մի հատ հրանուշ Խարաջյան վարչապետին գից ազգային փոգրամասնությունների եւ կրոնի ներկայացիչն է Սերգեյ Սարկսյանը այսօր նրան հանել է այդ պաշտոնից Որևէտե այդ քինը շատ ծավ գործեր է արել դա էլ գնաց տեսեք ինչքան աշխատանք կա Ռուբեն Շուգարյանը ինքը իրա վոտով եկած միացավ Լևոնին Խաչատուր Սուքասյանը հիշում է գրզոն։ Նույնպես մեջտեղ դուս եկավ այս պրոտոկոլների։ Հիմա ուրա փախած է, է Հայաստանից, չկա։ Հետախուզման մեջ է, որտեղ բռնեն պիտի ձերբակալեն։ 400 մարդուց ավելի են ձերբակալել, որտիսի ամբողջ դեպքերի ընթացքը իրար հետևից հաստատիքների ձևով հանվում են թե ինչ կատարվեց մարտի 1-ին 2-ին։ Պրոտոկոլների կարդալը այսօր ամենահրատապ արձն է։ Որիշ որևէ ձեւի չափող էտալոնային չափ ծերող գործիք չկա։ Որովհետև նրատական միջոցներով վարկաբեկված են Հայաստանի իշխանությունների բոլոր օղակները եւ դատական դատախազությունը եւ բոլորը ժողովրդի ուղեղը ուղեղ լվացված են։ Giorg Tămrazը ոչ մի բանի չի հավատում եւ նույնիսկ պատրաստ է այդ բیسی անկարկություններ անելու մարդ սպանելու նույնիսկ ու ոչ ոքի մոտ սթապ չի մառաճանը միտ որ հայի է սպանում, հայ պետականությունն է քանդում, հայ փողոցներն է ահ վիրում կամ երթևեկության միջոցները։ Դու տեսեք ինչ վտանգավոր է աշխատել հանրության հետ տևական։ Լևոն Դերպետրոսյանը 4 ամիս 5 ամիս օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար և փետրվար 6 ամսվա մոտ, 6 ամիս։ Արության ուղեղը մշակում է։ Որ հարց եք ինչ է ասում, կարևոր չէ։ Այն մեթոդները, որոնա ղիրառում էր, ղիրառել է Հիտլերը Գերմանական ժողովրդին իր ազգային գաղափարախոսության վրա կործանելու համար։ Կապ չունի ձևույն է քայլարշավներ, երթեր, գորոցներ, հայլ, հայլ, հայլ։ Հիմա այդտեղ գորում են, չէ՞։ Հիմա, հիմա, հիմա։ Ինչի՞ է օգտված, նորից գրություններից է օգտված, թե ինչպես պետք է զանգվածներին յենթարկել քես։ Այս տեխնոլոգիան է, որ մենք ուսումնասիրում ենք դες այդ։ Տեխնոլոգիա, որ ինչպես զանգվածներին կարելի է ուղղել սեփական շահերի դեմ։ Եվ նա կգնա դրան։ Որտեղ դուք պիտի ունենաք դրա արเวստը ապացուցելու, որ եթե նա դժբախտ է, ապա սա է պատճառը։ Եթե նա երջանիկ չէ, ապա նա է պատճառը։ Եթե հարուստ չէ, սա է պատճառը։ Եվ նրա գլուխը թմբրացնել, որովհետև նրա մոտ չարաչան է։ Ինչու ծառուկյանի ունեցվածքը պիտի խլեն իրենք։ Իսկ Խաչատուր Սուկիասյանի ունեցածն չի պիտի տան։ Այս ոչ ակսիոմատիկ վիճակը բացատրվում է նրանով, որ Խաչատուր Սուկիասյանը ժողովրդի հետ է, ասել է Լևոն Դերպետրոսյանը, ռաբը, իսկ Ծառուկյանը ժողովրդին հակառակ է։ Դավաճան Ղարաբաղցիների կողմն է։ Այդմիսի սոցիալական հարցեր քենլինում, սրանք ֆոկուսներ են եւ պրոտոկոլից բխող կմրեցուցիչներ։ Ուրեմն ուրախալի եղանք։ եղ եղ. Մենք անցնենք Գևորգի աշչյանի Սիոնի վերաբերալ նրա սեփական դատողություններին եւ հետո կտեսնենք թե ինչ ասում Ռոբերտ Քոչեան ընդհանրապես այս երեւույթի վրա։ Գազիոնականների մի այլ խումբ, որը հայտարարում է, թե ոչ միայն հայոց ցեղասպանություն ընդհանրապես չի եղել, այլ ընդհակառակը հայերն են ջարդել թուրքերին։ Որիշները ինչպես Երուսաղեմից Ժերուսալեմ փոստ թերթ 1995 Թի փոլիսյանի համարում մրոտած Սալոնիկսի Սալոնիկի ցերя վերաբնակից Զավթիչ Ուոմեն Իցակ Կիրիմը գրում է, թե հայրը ոչ միայն զենք են բartzածեր турկերի դեմ։ Այլև նացիների կողքին մասնացել են հрьяների կոտորածին Եվրոպայում։ Մեկ ուրիշը ԱՄՆ-ի նախագահներից Ռոլանդ Ռեგანიի խորհրդական պրոֆեսոր Ռայմոն Թանտերը հայտարարում է. այն հрьяները, որոնք ասում են, թե հայկական ցեղասպանություն չի եղել, նemann vumen ayn martkans ovker asumen te terianakan voghchakizum e tgeri chi unetsel yerkusnal sxalvumen yezerakatsnumen ais sionakana irents shil hashibneri hamar hayocsevastmanutyun entnumen nayev sionakan patmaban yair yair aarona israeli kartschan nakhkin nakharar yosis sari de yev urishnere Մի խոսքով սիոնական շրջանակներ հայկական ցեղասպանության դարաշրջան առցում, որտեղ գրել են սիոնական պրոտոկոլներում ամբրացված ստոր մեթոդները։ Մասնավորապես նույն Երևույթի շուրջ շփոթ առաջացնող բազմաթիվ եւ հակասական տեսակետներ արտահայտելու մարտավարությունը փխտոր ջրում sevakan զուգորդալու նենգ դիտավորությամբ։ Ֆրանսիացի падմաբան Իվ Թորոնոն իր ոչռի պատմությունը 20-րդ դարի ցեղասպանությունների գրքի Հայ եւ հրեական ցեղասպանությունների համատականը վերնագրված գլխում անդրադառնալով հրեա հեղինակների հայոց ցեղասպանության ուրացման ընդդումներին հայտնում են նրան գիտում են որ եթե ճանաչեն հայոց ցեղասպանության իրողությունը եւ պահանջեն նրա միջազգային ճանաչումն ու դատապարտումը ապա սվերիտակե մնալու հրեական ցեղասպանությունը եւ կասկածներ են առաջան առաջ գալու նրա բացառիկության վերաբերյալ հետեւաբար նվազեցնող նրա նշանակությունը Հայկական ցեղասպանության ցիոնական ձեռնածումը այս տարի գլխապտույտ առաջություն ստացավ արտասահմանից հասելու միջով հայոց մայրաքաղաք։ Այսպես Հայաստանի Հանրապետության անկախության հրջակման 15-րդ տարեդարձի օրը, 31 սեպտեմբերի 21-ին Երևանի ազգորաթոթի լույս տեսավ մի բաց նամակ, ուղղված Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Նամակագիրները տեղեկացնում են, որ իրենք Օսմանյան կայսրության 1915 թվականից ցեղասպանության զոհերի 2400 ժառանգները սկսել են իրենց նախնիների կրած ֆինանսական վնասների պահանջի գործընթացը։ Խնդրում են Հայաստանի Հանրապետության ղեկավարից ներկայացնելու իր դիրքորոշումը այս ծրագրի նկատմամբ եւ ճանաչել իրական 2400 ժառանգորդների շրջանառու մուրհակների ֆինանսատնտեսական շրջանառության փաստը. ոյոյոյո ես ինչ ավանդյուրա է։ 1.5 միլիոն հայոց արյունը բորսայական մուրհակներով աջուրթի հանած ստահակների նախաձեռնությունը կարող ենք ինչ-որ կերպ հասկանալ գրում է Յաշչյանը Գևոր։ Այս մասը հիանալի է։ Չարտարացնելով հանդերձ։ Եթե չլիներ մի կարևորագույն հանգամանք այդ ցեղասպանության 2400 ժառանգորդների խմբի անունից ստորագրել են 10 անձեր, որոնցից 4-ական հոգի Հայաստանի Հանրապետությունից եւ Ռուսաստանից, 1-ական Ուկրաինայից եւ Իսրայելից, ըստ որում Ռուսաստանից ստորագրող պահանջա տերերի մեջ չակերտավոր Ումը Վս Ռաբինովիչը Իսرائیլի ծորագրել է Woman MB Domb Dommi 3 շափաթեթով սույն խմբը արդեն հանուն հետնորդների միջազգային հիմնադրամ անունով կազմակերպում է Մամուլիա Սուլիս, որի ընթացքում այս ծրագրի մասին մանրամասներ են հաղորդում ծրագրի միջազգային հեղինակային խմբի ղեկավար Woman Victor Salom Solomonovich Այսcanvas-ը ճարտարը դառնո որ հայոց ցեղասպանության դաշմակերպանտ մեջ հիմնական դերակատարություն ունեցող սինիսների այսօրվա ժարանգները հանդես են գալիս ոչ միայն այդ ցեղասպանության ուրացوامբ, այլև որպես հայոց ցեղասպանության ժարանգորդներ։ Այս ցեղասպանության յուրացմամբ նման լդություն կարելի ականկալել միայն եւ միայն սիոնական շրջաններից։ Մի խոսքով սկսվել է հայկական ցեղասպանության արդյունաբերության 시ոնական գործընթացը։ Երևի շատերը չհասկացաք թե ինչ կատարուեց այստեղ։ Ձեզ բացատրեմ։ Այստեղ Los Angeles-ում գործունե մի իրավաբան Եղիան ազգանունով։ Հս ցակումնա բանուսյանը ինքն չեն գادرադառնա։ Բայց մեն երկու գործերը, որոնք նա արեց, ճիշտ համապատասխանում են սրան։ Ինչ է այդ գործը։ Առաջինը դա Նյու Յորք լայֆ ապահով ուղղերան ընկերության ներկայացած եւ նրանից 20 միլիոն դոլար վերցված Եվ եր 2200-ից 2400-ի այս թվերը բռնում են դրանց իբր ժառանգորդներ բաժանված համ խնդիրն է դրանից հետո այս անձը որը առաջի գործողության ժամանակ գրبانեց 5 միլիոն դոլար այդ գումարից գնաց դեպի Դոյչլանդ Գերմանական բանկը նրա արצב նորից դռները բացվում են Եվ նա հայտ է ներկայացնում նոր 2400 հոկու, որոնք որ այդ բանկը Inshoresc Company-ի կամ խնայ դրամ դրամները դրել են այդտեղ հայերը եւ կոչ արել է որ ճարեն փաստաթղթերը եւ ստանան ինչ-որ գումարներ 0.5 միլիոնների հաշվով։ Նորից 25%ը ինչ լինի, դնում է գրպանը։ Երբ որ ասում ես, ինչ է քու արածը, որը ասեն 20 միլիոնից 20-ը վերցնում է։ Ասում མ་ենք կոփիներ ենք անում մեծ քանակությամբ, որտեși գտնենք ժառանգորդներին։ Այսպես։ Բայց դա չի։ Գևորգի աշչյանը այստեղ ուրիշ բան է ասում։ Որովհետև առաջանում է արդեն ժառանգորդների պարտ կամ Մուրադ հասկացողությունը։ Այսինքն, հայտնվել են հрьяներ, որոնք խծկվելով այդ ցանկերի ցուցակների մեջ հետեւյալն են մտածում։ Արթեն Եղիանը հայոց պահանջատիրությունը բերեց, հասցրեց Նյու Յորք լայֆի 20 միլիոնի։ Տեսակ։ Մեկ ուրիշ բանկից կամ իրավունքներից 10-12 միլիոնի դա էլ կտեսնենք։ Եվ առաջանում է արդեն միջազգային իրավունքով հայկական մուրհակների պահանջատիրություն։ Երկու դադեր եկան եւ կա։ Հիմա կան արդյոք հայկական պահանջատերերի այլ մուրհակներ, པ་րտկատեր, որոնք པ་րտկեն հայերին։ Իհարկե կան։ Որն է գլխավոր པ་րտկատերը՝ Թուրքիան հա տեսեք թե ինչ է պատրաստվում պատրաստվում է մի փաստաթուղթ ըստորի հայերը իրենց մուր հակները, պարտ կամուրատները առնելու որ ունեն իրավաբանորեն ծախում են հрьяներին որովհետև եղյան արդեն ցույց տվեց որ ձեր գինը այսքան է կանա, ամեն մեկի 5000 6000 Այսինքն বেরեց նրան, որ ցեղասպանությունը արդեն գնացուցակ ձեռք ունեցավ հաստատված դադարամների կողմից։ Հիմա առաջանում է սպեկուլյացիա, որտեղ որ նա շեշտում է։ Հյարաները, որոնք մտել են այդ փաստաթղթերի մեջ, դիլ են անում ինձ հետ։ Իսկ ու՞մ է այն 10 հոգուհի, որոնք 2400-ի ամից ստորագրելը, ասում են, ձեր գինը դիտեք, ինչ կանա։ 10 միլիոն 2400 հոկու դուք դա լիազորությունները հանձնում եք մեզ մենք պայմանագիր ենք կնքում որտեղ ձեզ դրա մադրում ենք 12 -20 միլիոն -20 այսինքն գործարկից որը մենք կվերցնենք մնացածի հետ գործ ունենք թե դե մենք նրանցից 100 միլիոն կվերցնենք միլիարդ կվերցնենք ինչ կանեն, կանեն։ Դուք ձե, եք, ձեր տերեք ձեր գումարին։ Լավ չի։ Աստ հայերին մտածում են, որովհետև հայ չկան դեղ, այս գործողությունն են անում։ Պաստորը հայկական հայերին պատկանող Պարտկա Մուրադները, ինչպես վաուչերները 91 թվական 2-3 թվերին Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունը ժողովրդին բաժանեց, որ դուք այսքան գործարանի մասունեք, հետո գործարանները կանգնացրեցին Մարտիկ վաուչերները եկամուտ չեն դերում, որ հասարնեն վաուչերները վաճառածին ՀՀ-ի անձամներին։ Նույն գործողությունն է։ Դրանից հետո ունենա որը վաուչերները ամբողջ գործարանների ՀՀ-ն կոպեկներով առավ բոլոր արժունաբերական օբյեկտները Հայաստանի մեջ։ Այսպես է գնացել սեպականաշնորհը։ Հիմա նույն բանը կրկնվում հայերը ունեն արնելիկ, ասենք իրենց ցեղասպանության հաշվին հայտնվում է հրիան իրավաբանական խումբը յեգիաններ սրա մեջ եւ ասում է մենք այդ գործին կհասնենք կամ վաճառենք մենք մեր իրավունքը լաուչե բա մուրադների թող հրիան ինչ ուզում է անի եւ հրիան տերակ անգնում արդեն հայոց ցեղասպանությունը եւ 튀րքիան ասում է ինք ես եմ ասում տերը ես եսքան փող կտաս գործը կփակեք այսինքն հայերի միջոցով հայտնվում ա մի խումբ որոնք սկսում են կողոպտել մնացած պետություններին հայերի ցեղասպանության հաշվով Գերմանիային 🇦🇹 Ավստրիային Հունգարիային իրանքը գտնեն այնտեղ էլ մարդ ունեն այսինքն ցեղասպանությունը ինչպես յարջանն է ասում այստեղ վերածվում է արチュնաբերական, սիոնական горծընդացի։ Հասկացanak ինչա կատարվում։ Ընդամենը մի քանի շաբաթ առաջ եւ ի՞նչ են արել։ Անքան խորամանկ են, որ սեպտեմբերի 21-ին Երևանի ազգորաթերտում լույս տեսավ մի բաց նամակ։ Իսկ ազգորաթերի մասին ազգորաթերի մասը որի արմատները ոչ թե առավոտի նման խճճված են ոչ թե A1+ի նման կամ ոչ էլ C1-ի այլ ազ գորաթերտը ռամկավար ազատական հասարակության անվան տակ է մտել Հայաստան եւ նա իր դեմքը ցույց կտա շատ ավելի ուշ մեկ անգամ ընդամենը ինչպես Ռուբեն Շուգարյանը իսկ վայդ, ոչ միչեվ այդ ոչ ընդիմությունն է ոչ իշխանությունը ազատ լրատվամիջոցը, բայց այսօրը հիշեք խոսքը վերաբերում ազգ օրաթերտին, որի խնបագիրն ավետի է Ավետիկյանը։ Նա ամենահին խնបագիրն է եւ ամենափափուկ բարձ նրա ձեռքինն է, որ դրելա բոլոր իշխանությունների գլխի տակ։ Եվ պատահական չի, որ ազգ օրաթերտում է լույս տեսել այդ հայտարարությունը, որովհետեւ մինակ նրանք գիտեն, թե այդ հայտարարության մեջ ինչ կա դրած, որ բաց նամակը ուղված նախագահ Ռոբերտ Քոչարյանին, նորից եմ կրկնում, նամակագիրները տեղեկացնում են, որ իրենք Օսմանյան կայսրության 1915 թվականի ցեղասպանության դվական, զոհերի 2400 ժառանգները սկսել են իրենց նախնիների կրած ֆինանսական վնասների պահանջի գործ ընդդացը։ Խնդրում են Հայաստանի ղեկավարིས་ ներկայացնելու իր դիրքորոշումը այսինքն Հայաստանի Հանրապետության նախագահը դիրքորոշում տա այս իրավաբանական փաստաթղթին, որ ինքը համաձայն է։ Դա բավական է, որpիսի իրավաբանորեն դժկա Հայաստանը համաձայն է, որ հрьяանները հայկական պարլամենտները սկսեն մնացած երկրներից հավաքել իրենց համար ու վաճառել մես տոկոսներ տալով պետությունից նրանցից վերցնեն, որովհետև քեղտեն նրանց միլիարդներով։ Իսկ մենք կտան 5 միլիոն, 10 միլիոն։ Էս գործ ընդհանրը, որը պիսի կարողանան ապահովեն իրավաբանորեն, չէ՞ որ միջազգային իրավաբաններ են սրանք։ Նրանք պետքա պետության, հայկական պետության օքեյ ունենան։ Եվ ված նամակի տեսքով կամած օծի նման մտել են ազգի մեջ եւ ասել են ներկայացրեք ձեր դիրքորոշումը։ Է, Ռոբերտ Քոչարյանը Ինչ դիրքորոշում պետք ծույց տա։ Չի գիտեմ, ինչ դիրքորոշում պետք ծույց տա։ Բայց որ արդեն նրանք փաթաթել են այդ գործը ակնառու է։ Այս ծրագրի նկատմամբ եւ ճանաչել, այսինքն պետությունը ցող հաստատի Իրանական 2400 ժառանգներով շրջանառու մուրակների ֆինանսա-տնտեսական շրջանառության փաստը։ Այսինքն այդ ֆինանսները, այդ ֆինանսական մուրակները Ֆինանսատ տնտեսական փաստաթղթեր կարող ASCII-ի առնել vend ընդ է ծախեն։ Այսինքն եթե ես որպես մուրհագիտեր Թուրքիայից բաժնետուն եմ դրա հիման վրա։ Կարող եմ ես մուրահս ինչպես վաուչերը, որը որ արժի 10000 դոլար, ասեմ 100 դոլար ով որտա տալիս եմ։ Գալիս է մի հատ ուրիշը, ասում է ես տալիս եմ 200, այն յուսած ես տալիս եմ 300, իրանք վերցնում են իմ մուրահը։ Գնում են, ստանում են իր 10000-ը որով ես չեմ կարողանում ստանամ։ Ինչ-ինչ պատճառներով, չնայած մուրակին ձեռնա, ինչպես վաուչերները, ժողովրդի ձեռներ, բայց նրան գործարանը չդարա։ Հայաստանում չնայած փայատեր էին գործարանի մեջ։ Բայց Միքայլը կատարվում, դու վաուչերը տանում հանձնում ես։ Հիմա, եթե մուրհակները այս գործը գնա, հայրերը իրենց մուրհակները պիտի հանձնեն մուրհակների մեջ հացկված իրավաբանական այն ազգանուններին, որոնց անունները ես ձեզ կարտացի, Ռաբինովիչ եւ այլն եւ այլ։ Արդեն լավ հասկանում եք, թե ինչա կատարում։ Դեռ մեզ պրոտոկոլների կարդալը մեզ ինչիա վերում, որ արդեն ազգի վրա էլ մի հատ մոմ կախեցի ես ազգորա թերթի։ Որ քուտակը մի բանկա, որովհետեւ Ռաբինովիչը որ եկելա եւ Ռոբերտ Քոչայան դու քո միջոցով բաց նամակ ես գրել թերթի մեջ ինչե՞ս բաց նամակը տպել ասա նամակը տալ טור կառավարությանը թո դնին նիստի քննեք ոչ այս միջազգային իրավաբանական գործողությունը որը կոչվելու է որը կոչվում է արծունաբերության սիոնական գործընթաց անպայման public հայտարարություն այուզում, է ուզում թե այսինքն որևէ ձերթի հայտարարություն որը հանրությունից գախնի չի կատարում Իսկ եթե տանեն իշխանությանը տան որպես բաց նամակ, թե ձեր կարծիքը հայտնեք, այդ չի ածնի որպես փաստաթուղթ։ Թերթին կանցնի կա թերթի թղթի վրա տպածը։ Այդտեղ է միջազգային հանրության, այսպես ասած, իրազեկության պայմանավորված։ Դեսեք ինչեր կա աշխարհում։ Անդամներն եմ ի քանի շփատ առաջ Հայաստանի Հանրապետության ժամանակակից պետության կարևորագույն իրադարձություններից մեկի երկրի խորհրդարանում 1999 թվականի հոկտեմբերի 27-ին տեղի ունեցած Սփանդի 7-րդ տարեդարձի օրը Երևանի կենտրոնական հատվածում բացվեց հայ եւ հրյա ժողովրդների ցեղասպանությունը նվիրված հուշարձան, որը ստեղծվել է Հայաստանի կառավարության աջակցությամբ Վարչապետ Անդրանիկ Մարկարյանի ամ միջական հսկողության ներքո merunetsats avastny aghbunerov yerpemni khavakakan bantargyal Andranik Markaryan-a yegel e havatavor hakasionakan isk aisor hovanavorume nman hushardzani karutsume yete ink irel azgaynakan yes hegakron kochot kochvogh varchapetne hovanavorum nman Հայոց արժանապատվությունը ոտնարող մի უշադադրի բացումը ապացուու պիտի արձանագրել, թե ցիոնական շրջանակները արդեն ամուր արմատ են գցել Հայաստանի Հանրապետություն։ Հрьяական ոչ եկիզման բացառիկության առասպելի մերկացման մեջ իր ուրույն տեղն ունի Երուսաղեմի հայոց պաթրիարք Թորգոմ արքեպիսկոպոս Մանուկյանը։ Որնի դեպի Վինչե պատրիարքը ներトルվել է եղել է հայ առակելական եկեղեցու Ամնի Արևելյան թեմի առաջնորդանիցն Նյու Յորք առաջնորդ եւ սերտ կապեր ունեցել ամերիկյան սիոնական շրջանակների հետ։ Ահա թե ինչ է ասել պատրիարքը 24 ապրիլ 2001 թվին. Հայոց ցեղասպանության 86-ամյակի սկո հանդեսի ժամանակ։ Ինց հաճախ այցելում են հрьяներ, որոնց շեշտում են Հոլոկոստի բացառիկությունը իսկես նրանց ասում եմ Բերեք մի վկայություն որ հրյա հղի կանած փորը պատրել են թրով հանել մանկան ու զրախողող པ་ել մորաչի արջև որ հանճարեղ մտավորականների եւ բանաստեղծների գլուխը ջարդել են քարերով որ բազմագետ հարկավոր է Հայաստանի Հանրապետության եւ արտերկրի հայասարակության մեջ տանել գաղափարական եւ քարոզչական հետեւողական աշխատանք հայոց ցեղասպանության հոգուդ հրյագան ողջակից բացարրիկության ճակերտների մեջ ձեռնածումը զախողեցնելու եւ առավել եւս հայոց ցեղասպանության մեջ սիոնական շրջանակների եական մասնակցության փաստը համաժողովորթական դասնելու ուղությամբ դա նախակայել է նույն կատարելու համաշխարհային հանրության մոտ ժամանակն է որ աշխարի բոլոր ազնի մարտիկ եւ անոնտ շարքին հայերը չվախենալով ցիոնական շրջաների ճշմարտակտ ընդունված պետական օրենքներով իրենց պարտադրվող պաթիժներից այլևս քածություն ցույցաբերեն ներկасնելու ողջակիցван բացառիկության վերաբերան ստահոտ բնդումները դա ամենից առաջ մարդու բարոյականության խնդիր է Գևորգիաշչյան պատմության գիտությունների թեկնածու նորավանք գիտակրտական հիմնադ հիմնադրամի փորձագետ Ա գեորգի աշչյանը մի քիչ տատանվելով սկսվեց իհարկե բայց վերջում, ինչպես ասում են, ֆինալում դրաշտներ գործեց իր ամեն ինչով։ Այս կետի վրա մի փոքր ուզում եմ անդրադառնալ եւ որձեվ նա սփյուրքի վրա էլ գործ դրը, այսինքն ասում եմ պինդ մնացեց։ Երբ որ նայում ենք այսօրվա սփյուռքի վիճակը այսօրը, հենց այսօրը մի ժամ, երկու ժամ առաջ, որտեղ ես գնացել է արային գրադարան, Լևոն Սողոմոնյանի գրքերը վերջի 3 հատ գինեձոներ հավաքված էին Լոս Անջելոս Լոս Անջելոսի գրողների միության կազմը որոշ մարտիկել կային եւ քննարկում էին այդ գրքերը քանար գումից այտո զրույցներ ծեղ ունեցան այդ հավաքված մรรคած մեծ եւ ինձ համար ես հայտնաբերեցի որ այդ մտաւորական օջախում նույնիսկ գեդինը փափուկ է շատ փափուկ այսինքն գրողների մեջ այդ գրողների մեջ լվացված ուղեղներով մարտիկ կան որը լվացվելա 26-րդ -որ ալիքով հայաստանից եկող այն լուրերով, այն թղթակցություններով, որոնք անընդհատ իշխանությունների տակը փորեն են։ Եվ այստեղ Սփյուռքում նույնիսկ մտավորականության շրջան դեր գրողներ ուրիշ բան ու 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 չկա ու չասի ատոմային կամ միջուկային գիտնականեր։ Գրողներն են, որոնք գրում են։ Կի առաջացել մի հակաբրունցք, որ որபிսի ստի գերծիկի ավանդյուրայի շանտաժի ճանապարը փակվի։ Եվ Եվ արդյունքը ելել է Little Armenia-ի այն քայլաշաբը, որտեղ ընդգրկվել են գլուխները լվացած եւ հյուպատոսության հյուպատոսরা ինել ես քննադատ եմ, չէ՞։ Նոնից ն արգելակներ չդրած, զանգված գնացել են այնտեղ կորչի, Ղարաբաղցիների կոչերով, ավազակներ, ban այսպիսի դեպքեր են եղել։ Շատ վատ դրություն է Սփյուռքում։ Դորից եմ անդրադառնում բավականին անտանելի թուլացել է դաշնակցությունը եթե մինչև էt ասում են այսպես այնպես ժողովրդին մի կողմը դրելបាន ванные դուրս է գալիս ինք իր գլուխը չի կարող բայիմը այսինքն չի կարողան ու մի շարքայինների հարցերին պատասխանի թե ինք ինչով է զբաղված իսկ ժողովուրդը որը ես եզ ասում եի ժամանակին 97-8% անցել է Լևոնյան պրոպագանդայի зерկը ոչ բոլորը իհարկե բայց արդեն ցույցեր, бориցներ, ինչ որ բաներ եւ այլն, այս նրանք կան ու կան Սփյուռքուն փաստորեն այս օրվա դրությամբ մեծ քաղաքական գործիչ, մեկնաբան, իմացող մարդ գոյություն ունի մի հոգուցվածի, մի հոգիկա որը երկար ժամանակ դեղերումների մեջ էր իհարկե որտեղ չեր գտնում եւ չի գտնի այն միջուկը, որը փնտրում է արդեն 3-րդ տարին է գնում Զարմեն Զապիկյանի համայնքն է որը ստեղծել է բայց այնքան ջուրա ուզում սփյուրքյան համայքը որ այդ կառույցը parzapes չի առաջանում բայց արմեն Զապիկյանը որպես անհատական քաղաքական գործիչ իր իմացությամ, դադողությամ, հաշվարկով, երраտեսությամ կողքը տեսնելով, հետևը տեսնելով ամբողջ սփյուռքի մեջ մի հատը անհամեմատելի է ես դա ասում եմ, որովհետև ճանաչում եմ այդ մարդուն չնայած մի քանի տարիա չեմ հանդիպել բայց գիտեմ որ նա Այնքան ինֆորմացիա ունի, այնքան գիտելիքներ ունի, այնքան ձևեր ունի ամեն ինչի։ Բայց զանգված չկա, որի հետ ինքը աշխատի։ Համայն չկա սպյուրքում։ Պատկերացրեք մի հատ ծութի մեծ ցոր, որտեղ ծութը արևի տակ հալել է, եւ դուք ուզում եք այդ ծութով ինչ որ բան կերտել։ Եթե բոդկա դնես, կպտումալ չես կարող։ Ձերքը դնում ես, կպտնում ա։ Ես Արմեն Զադիկյան եմ այս աշխատանքը համեմատում եմ Սփյուրքում Ձյութի հետ աշխատելու։ Բայց նա համբերություն ունի։ Գոնե շփումների ժամանակ իր իմացությունները հերոստատեսությամբ կամ ինչ-որ բանով կտա։ Ես էլ իմ կարծիքը, որովհետև Սփյուրքից որո՞նց էի բան չես, մնացածը դելիտաններ են, բառից բուն իմաստով։ Եթե հարգանքի արժանի էդդան արժան է պետք է ասեք ինչու որովհետև իր քաղաքական քայլերը շատ հնուց է կատարել 50 թվայ ծնված արդեն 58 տարեկան է 바լուր հայρικյանի հետ եղել է էդվարդ հովանեսյանի հետ եղել է բան հովանեսյանի հայրը ազատություն ռադիոկայարում մյունխենում աշխատել է լարուշի հետ անկախականներին աշխատելա շատ բաներում մտել, դուսա եկեմ, տեսելա, քэлքնել աշխատումը բավականին մեծ յեզրահանգումներ ունի այդ կապացտությամբ բայց ընկեր չունի եւ գիտի որ ընկերել խումբ սարքել հնարավոր չի սփյուրքում որովհետեւ բանկազմակերպել հնարավոր չի եթե ես հիմա կազմակերպելեմ հերուստա հաղորդումներ ամենօրյա լրատվություն, մեկնաբանություն, որին հետևում են արդեն 700-ի մոտ քաղաքներ, որտեղ հայերեն ապրում 700 քաղաքներից։ Դա արդեն իմ անհատական մտածումն է, բայց ես գլենդելում, սպյուրքում, այս մասերում որևէս է բան սարկել եւ առաջ տանել անհնարա, մռացեք դեթ։ Լրատվություն եւ դրա միջով մարդկանց կապել ամբողջ աշխարհի մեջ հայերին մնացած մանր մուդեր բաներով թող զբաղվեն դաշնակցականները մնացած հնա ոչները որ անում են իրենք այսինքն խափում են փոքր խմբերին պատկերացրեք լևոնը իր մեջ ունեցավ հազարավոր արևներից պա, պայծառ ցուցակցություններ դասական ցուցակներ որոնք իրենք իրար հետ միասին 10 հազար հոկի չեն կարող հավաքել որովհետև zev-ը չգիտեն տեխնոլոգիա չգիտեն եթե սուտ խոսում են ամիջապես բռնվում են որովհետև ենքան ենքան պրիմիտիվ սուտեր են խոսում որովհետև եթե վրացիանի ազգանունը մետրիկով ծննդականով գրուզինսկի է Սիմյոն գրուզինսկի Նրանք պիտի 100 տարի սուտ խոսեն, որովհետև ասեն, «Չէ Սիմոն Վրացյանը»։ Ուดูก այդտեղ պիտի կանգնի ձեր հարաբերությունները, որտեղ ինքը պիտի գնա մի 100 տարի այլ սուտ խոսելու։ Եվ այդ ստի վրա, այդ ծութի ողի վրա, ոչ մի 5 թեմել չես կարա դնել։ 5 չես կարա դնել։ Եվ սերունդները գալու են գնան, գալու են գնան, եւ քմբուկներ են խփելու ինչոր ֆիդայներ են գոչելու եւան, բայց պատմությունը դաշնակցության կամած շրջանի ոչ օք չի իմանալու ամբրած ստոպը պատված։ ինչպես սովետական միության պատմությունը։ Ուրեմն արմեն Զատիկյանին որպես թուրքի ղազակական հարցերի գիտակ ես առաջնություն եմ տալիս։ Ես արիտ եմ դատավոր եմ, էլի։ Իմ արևին։ Հիմա տեսնենք ինչ ասում Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է պատասխան տա եւ ժողովրդի, եւ իրավապահ մարմինների առջեւ։ Ստարապ նախադասություններ չեն, ասում է Քոչարյանը, մարամասներով վերջին զարգացումները։ Գրումե Աղավնի Հարությունյանը։ Չնայած Հարությունյանը աղավնի է, այսինքն թրթուն քաղաղության աղավնի բայց գրվածից չի քաղաղության հոդ չի գալիս պարզապես սիմվոլը լավ չին դրված ցավոք չաջողվեց հուսափել ընթարուներից կանմարդկային զոհեր ցավակցություն հայտնելով զոհվածների ընտանիքներին 3-եր մամուլի ասելուց Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը իրադարձությունների իրադարձությունների զարգացումը ցույց տվեց որ արտակարգ դրություն մտցնելը առաջստությունն է եւ համոզվում կունեմ որ եթե այս միջոցը չկի դարver, ապա կոռուպցները շատ ավելի մեծ կլնեն, հետեւաբար շատ ավելի ծանր հայաստանը մը ներկայացրես ներ, ներ, քոչարյանը։ Իրադարձությունների ամբողջ ապակերը վերականգնվելու է ռոպե, ռոպե, ասիքան ամեն պահին հասկացրելու է թե ով ինչ ասեց, ինչ հրահանգ տվեց։ Սա են կառուցում հետաքննող օրգանները։ Ոչ թե շառ ու շուրան են, այլ արդեն սովորել են։ ես վարքյանին այս տեղ ունեցավ սասրայդեր կապա, սա ինչ ասես, այսինքն ամբողջ ընթացքը գիրքի նման պիտի կազմեն։ Իրاداتությունների մասնակիցներին Քոչարյանի մատուցումը կարելի է բաժանել 3 խմբի։ Առաջին խումբը իրանց կազմակերպիչներն են։ Հենց կազմակերպիչներն են, որոնք կազմակերպել են ժողովրդի հավաքը, քաղաքապետարանի դիմացի հերապարակում, որի արդյունքում հրահրվել են լուրջ ընթարումներ։ Այս խումբը Քոչայանա բաժանից երկու մասի։ Մարտիկ, ովքեր շատ ագրեսիվ հրահանել են բախումներ, կարկարում դեմքը Նիկոլ Փաշինյանն է։ Սա ժամանակթերթի խմբագիրներ, որը կոկորտը պատրելով բոլոր հարթակներից գոռում էր, Սերս Սարկիսյանը ծոտորակը կտեսնի, նախագահի աթոր չի տեսնի։ Մենք տեսեք ինչ են կանելու, էս են կանելու, են են կանելու։ Սա է Նիկոլ Փաշինյանն։ Եվ մարտիկ ովքեր հասկանալու որ իրավիճակը դուրս է գալիս իրենց վերահսկողունից փորձել են հանգստացնել մարտած օրինակ Դավիթ Շահնազարյանը։ Դավիթ Շահնազարյանին այս ամիսների ընթացքում ոչ ոք չտեսը։ Սա Լևոն Տեր-Պետրոսյանի խնամինն է, այսինքն նրա աղջիկը առածա որպես հարս Լևոն Տեր-Պետրոսյանի Դավիթին, Դավիթն է գտնվում Լոս Անջելոս։ Մոր քուրի տղա ունեն, ինչ որ դրան ստաննա, ազգանունն էլ գրել են բանի մեջ չեմ ուզում ասեմ թե ուտան։ Էս Դավիթ Շանազարյանը միայն այդ ջարդերի ժամանակ մի պա Երևանց բոլորը կարծում էին թե նեղացել են Լևոնից իր մեջ խնամիներ եւ ինքը ղորշ ունի։ Բանից բարձովը չէ շատ էլավ ղորձ ունի։ Սա այն Դավիթ Շանազարյանն է, որը Լևոնի ժամանակ դարձավ Հայաստանի KGB-ի պետը։ եւ արխիվ մակրեց ի օկուտ շրականների Մասնակիցների երկրորդ խմբում նրանք են, ովքեր կազմակերպել են հարցակումներ ոստիկանության վրա օգտագործել զենքի պայծեցիկ մեթեր։ Զոհվածների մեխը հիմնականում այս խմբի վրա է, քանի որ նրանց գործնության հետևանքով է եղել զոհեր եւ բազմաթիվ վիրավորներ։ Ընդ որում այդ հարցակումները ոստիկանության դեմ կազմակերպած բնույթ էին կրում՝ հանրամասնից նախագահ։ Երորդ խմբում ցույցային մասնակիցներ են, որոնց մասին չի կարելի ասել, թե հարցակումներ էին ցուցում բայց հետո ակտիվ որ են մասնակցել են թալանին այս երեք խմբերը տարբեր ասիճանի մեխ կեն գործել եւ մոտեցումը կլինի տարբերակված բայց շատ մեծ անարթարություն կլինի եթե իրավապահ մարմինները չпадջելով կազմակերպիչներին եւ հերահերողներին միայն զբաղվեն այն, զբաղվ այն մարդկանցով որոնք կարծում եմ իրենք նաև զոհ դարձան այս հանրավակներին ավելացրեց Քոչայանը ասիցեն հանկարծ իրավապահ մարմինները չփորձեն այս ամենը ջարդել թալանողների վրա խուլիգանների վրա եւ այլն Քոչայանը ոդկը դրել է որ սա կազմակերպած գործ է եւ անմեղ մարդկանց վրա որոնք զոհ դարձան չջարդեք այս ամենը պիտի բացվի իրավաբանական առումով տ Data քննությամբ թե ովքեր են կազմակերպիչները, ովքեր են հրահրողները եւ ովքեր են գործանողները։ Ճիշտ ցեղասպանության պահանջարկներին, որ թուրքը պարզապես գործ է արել։ Հրահրողները եւ կազմակերպիչները այդպես էլ ինչեւ այսօր չեն երևացել։ Իրալ վրա passam տալի։ Եւ մեզ կամ հայերին ասեն թուրքը թուրքը այդպես հիմա ինչպես քոճարյան ասում այդ էդ բանը չանեք ասում հանկարծ իրավապահները չասեն խուլիգան տարերը հանցագործ էլեմենտները չի գիտեսի ինչ որոնք ջարդեցին խանութները 탈անեցին էտես բան չանեք ասում է թե անպայման հրահրողներ ու կազմակերպողները առանձին բաների մեջ լինեն թե՞ չի անարդար վանկը լինի Լուրջ վնասված երկրի վարկանիշը նշեց Քոչյանը եւ հիշեցրեց որ Հայաստանը տարածաշրջանում դեռོས་ մեկ ամիս առաջ համարվում էր ամենից կայուն արագ զարգացող երկիր, երբ նայում եմ այդ դեպքերի տեսանյութերը ամոթի զգացում եմ ունելու։ Պետք է բոլորս համագործակցություն ունենանք շատ ստապ գնալու տեղ ունեցած եւ միասին աշխատել վերականգնելու եւ երկրի վարկանիշը եւ մեր ժողովրդիանդեպ աշխարում ձևավորված վարաբերմունք ասած Հայաստանի նախագահը։ Արտակագ դրության ժամկետը կրճատելու հարցը Հարցի առիծությամբ նախագահ Քոչայանն ասաց. Հայտարարված է 20 օրով, այսօր ես չեմ տեսնում այդ ժամկետից երկարաձգելու ոչ երկ կարճացնելու անհրաժեշտություն։ Եվ առաջին հերթին պետք է փորձենք կազմակերպիչների վայրը ճշտել եւ ցանկը։ Արտակարգ դրություն հանելուց առաջ պետք է վստահ լինենք, որ այն գործի անորոշանություններ չեն կրկնվի։ Այսօր այդ վստահությունը լիարժեք չէ, քանի որ Դրսում են այն մարտիկ, ովքեր զենք ու պայթուցիկ են կիրառել զինվորականների դեմ։ Լեռնային Ղարաբաղում ըստ հայկական լրատվության եղել է հարցակում հայկական բանակագետի վրա ականատետների օկտագորձությամբ։ Բանակագետը ադրբեջանական զին ուժեր գրավել է, բայց պատասխան վճռական գործողություններից հետո բանակագետը վերադարձվել է եւ վերականգնվել է ստատուս քվոն։ Հայկական կողմունի միան երկու վիրավոր, ես կարծում եմ, որ մենք իմիջայկենք հարցնելու այս միջադեպը, նշեց Քոչարյանը, հավելելով, որ հավանական է ադրբեջանում մտածել են թե իրավիճակից ելնելով Ղարաբաղան ուժեր են տեղափոխվել հայաստան։ Ես կարող եմ ասել, որ նման բան չկա մարդնակությունը պատշաճ մագարտակի վրա է եւ կարծում եմ որ քաղաքական առումով կոռեկտ չէ օգտագործել նման իրավիճակները բացարձակապես այլ նպատակների համար նկատի նկատիունն ալո ադրբեջանի պահվածքը բազաբանես նախագահը։ Ինչ վերաբերում է իշխանության իշխանություն Տերպետրոսյան երկխոսությունը ապա քոչեյանն ասաց Երկխոսություն ընդդիմության այդ հատվածի հետ merjvelə հենց իրենց կողմից Նորինդին նախագահանը հայտարարեց երկխոսության պատրաստակամության մասին գրեթե բոլորը բացի դեր պետրոսյանից արձագանքել են և որքան ես գիտեմ ընդնանում են ակտիվ բանակցուներ ապա գա կոալիցիոն կառավարության համար մաժիկան հետա չկիդա կואլիցիոն <K -2> կառավարություն բոլորը մեկտեղ ընդդիմության ներկայացիչները Լևոն Տեր-Պետրոսյանն էլ մեջը ինչ որ ուներ այնտեղ պայքարի իսկական տերն էր այս հարցի այս օրենքի այս միջոցառման խնդրեմ կואլիցիոն կառավարության մեջ բայց մանիս պարզուեց որ ստեղծելու կառուցելու քննարկելու կողմնակից չէ միայն Լևոն Տեր-Պետրոսյանն է Մնացածը ընդունեցին կառավարության կոալիցիա կազմելու մեջ մտնելու եւ ճիշտըս է իր միջալոց Սերսարքսյանը կարող է կոալիցիայի հարց չդնել որովհետեւ հանրապետական կուսակցություն եւ Բարգավաճ Հայաստանը արդեն մեծամասնությունն է parlamentում նախագանն է հանրապետականն է բայց նա դրեց տեսնելով որ երկրում լվացել են մարդկանց ուղեղները որ եկեք կարավարեք, նստեք, տեսնեք ինչ են կան։ Արտուր Բաղդասարյանը խելոք տղան, որ խելոք է ասում, որ զորով չի։ Համիջապես ձերբ մեկնեց։ Մնացածներն էլ համապատասխան աջակցություն կունենան Կառավարության կողմից։ Այսինքն ՕԵԿը Բարգավաճ Հայաստանը եւ Հնարապետականը Կառավարլամենտում, Ազգային ժողովում արդեն մեծ ամաստություն են կազմում տաշնացություն ինչպես միշտ ռիբենի միاسة, ոնց որ ասում են, մնացել է ժառանգությունը, որը ակտիվ քչնամաբար դրամադրված քչնամության դեմ աշխատում է շառուշուրանելով։ Էս էս վիճակն է։ Տեր Պետրոսյանի պատճառաբանությունը թե ցանկացել է գնալ երկխոսության եւ հանդարտեցնել հանրավաքի մասնակիցներին Ոչ անան արձագանքեց։ Թե կարող էր գնալ, միայն թե առանց Թիկնազորի, քանի որ վերջինս ապորինի միջոցառումների չէր կարող մասնակցել։ Այս Թիկնազորի հարցը ես ասում եի հաշվարկում եք փողերը, չե։ Այստեղ մի պարադոքս կա, լավ նայեք ինչ եմ ասում։ Թիկնազորի մեջ իր Լևոն Տեր-Պետրոսյանը 30 մարտ կա։ Այսինքն միամբ պահակախում։ Պետությունն է այդ սպաներին փող տալիս, ըստ համանadrության մեր քեփո նախագահը գնա հանգստի, ապա նրա տուն ئهղած ճեղածը պիտի զորքով, տանկով, մերսեդեսով զրահապատ, կարծես թե այս նախագահը, առաջին նախագահը, ինչա արել, որ պիտի իրան բռնեն սպանեն։ Երբոր այդքան մարդեր կանգնած, այդ ոչ մեկը տեղից սնայպերով չխփեց Լևոն եր Պետրոսյանին։ Ուրեմն Տիգնազորի ծախսը դու մի ասա, գնանում է հայկական բյուջեի վրա։ Ինչ է տաշկրումը։ Պարզապես։ Ինչ է ստանում Տեկնազորի ը Տիգնազորին 1 միավորը Լևոն Տեր-Պետրոսյանի համար, ինչ արժի։ Չեմ կարծում, որ դա պիտի լինի ամեն 1-2-3000 դոլար պետական բյուջեից տանա, դա արդեն թալան է։ Ուրեմն պետք է լինի ոստիկանի սպայի աշխատավարձ։ Չէ, ուրիշ բան չի կարող լինի։ Նա ինչ որ ասենք ռոստիկաններն են ստանোন պետական համակարգի մեջ, այնպես էլ այդ տիգնազորի սպաները, որ պահպանում են Լևոն Պետրոսյանին, ուրեմն պիտի դրանք էլ այդքան փող ստանան, որ Լևոն Պետրոսյանի տիգնազորի համար հատուկ штаտներ չեն սարքի մի քանի անգամ շատ։ Ես տرامովանական բան եմ ասում, կարողա դաս ստուգեմ։ Բայց Ինչ առավելություններ ունի դրսի ոստիկանը, ինչ ունի Լևոնի Թիկնազորը։ Դրսի ոստիկանները կարող են բնակցությունից կոռուպցիոն ձևով մեխանաները կանգնացնել տրանսպորտային ոստիկանները 2 դոլար ծուր խախտում արեցիր գոտի չես գցել, ապտեչկա տուրա, չգիտես հազար ու շարմուր անելու, որը բնակցությունը գիդի օրական կորզել իրենց հացի փողը դա այդպես է հիմա էլ այդպես է կամ թույլացել է աշխատավարտն աբազա ոչինչ նույն բանը կան են ոստիկանները իրանք օրվա հացը վաստակելու այսինքն բացի նրանից որ իրանք պետական վիդեոյից ստանում են աշխատավարձ նաև որպես եկամտաբեր գործ ոստիկանները նաև այդ ձևերով փող են ստա սարքելու մենք չի՞ չհասենք որ դա պիտի ընդունենք Չոր կոռուպցիոն իշխանությունը կոռուպցիայի վրա աին նված, այսպես հարց, է ասում Լևոն Դել Պետրոսյանը։ Հիմա հարց։ Թիկնազորի ստաները։ Որոնք մեն պետական պետությունից փող է ստանում բյուջեից, որպես աշխատավար՝ Լևոնի անձը եւ ունեցվածքը պաշտանելու համար։ Որևէս եկամուտ ունեն ուրիշ։ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի ասի, չէ՞, ունեն թե չունեն։ Չունեն, ասում են, որտեվ նրանք շատ ազնվոր են աշխատում, նախագահի թիկնազոր են, չէ՞։ Եթե ազնվոր են աշխատում, ուրեմն դուսակային նրանց մակարդակը պետքa լինի փողոցի ոստիկանից ցածր։ Մտածում ենք, էլի։ Եթե ոբար թիկնազորի տղաները պիտի ասեն, մենք չենք ուզում Լևոն Տեր-Պետրոսյանի թիկնազորում ծառայեն։ Ինչիննա պետք է թիկնազորը։ Ո՞նց որ բանկի հերթապա։ Եթե միլիցիային չթողած մտնի ժողովրդի մեջ կոռուպցիա չանի։ Բայց միլիցիալները ոստիկանները իրան պետքա։ Իհարկե ոչ։ Աշխատավարձով հələ պետությունը չի կարա։ Ամերիկայից նման 7-8000 դոլար մի ոստիկանին փոխտա, ոստիկանների թիվը ինքան շատացնի, որ տակնը դնի այդ ոստիկանական մեխանիզմները մի մի հատ միկրաֆոնը ոմանք են ինչովս պտտվեն, քեփանեն, غان ասեն աշխատեցինք, հետո նորից պտտվեն, աշխատեցինք, մի հատ միամիտի էլ գտնեն, նստեն վրան, ոտերը ձեռները ցալցլեն, մի հատ էլ 300 դոլար տիկետ տնեն, հետո غان ասեն աշխատեցինք։ Հայաստանի ոստիկանը դες բան չի կար անի։ Նա պարզապես խնդրում է, կանգնի, խախտում է սարը, գիտես, վախի մեջը, թեսի ու բարեկամը կը կնի, հեսա կտա 2 դոլարը, մի դոլարը, թե ջիտա վախուդողի մեջ, բայց իրա ворսը անում է այդ վախուդը, կոռուպցիան շարունակում է։ Մենք վերջ պիտի տանք ասում են, ամենը այդ կոռուպցիային։ Հիմա վերադառնանք Լևոնի Թիկնազորին։ Թիկնազորը ինչի՞ համար ասենց Լևոնին պաշտպանում, երբ որ ոչ փող կա աշխاتی, ոչ կոռուպցիա կա առնի, Լևոնի ձեռնել ոչ իշխանություն, կամ ոչ մի բան չկա։ Հələ մեկ-մեկը Թիկնազորին պիտի ասի, որ ծառերս ջրենք, ձունս հավաքենք, չէ՞, ինչ որ բաներ պիտի ասի։ Իմամ մտածում ենք, էլի։ Ու հավ չենք։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը տեխնիկան միջոցներով ստացված թիքնազորին փող է տալիս առանցին կամ նվիրատվություն, կամ կաշառք, կամ, չգիտեմ, բարեգործություն։ Հետևաբար իշխանությունները պետք էս հարցը ողզեն, թե Լևոն Տեր-Պետրոսյանի թիքնազորը որ սիրով գնումա Լևոն Տեր-Պետրոսյանի տունը պաշտպանելու։ Ինչ եկամուտներ ունի։ Եվ այդ գործը հարկայինով բանով կբացվի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պետական ոստիկաններին պարզապես մասնավոր հիմունքներով ողումա տան։ Եվ էսի կոռուպցիա չի կոչվում։ Էսի կոչվում արդ է արդեն առաջին նախագահի նվիրատվությունը պետական ոստիկի։ Իսկ երբ որ ժողովուրդն է տալիս 2 դոլար, ասում են՝ լավ է, թա, մենք ասանք, էլ չեմ անի, բան, մի բան արա, այս կոռուպցիա է, այս ոստիկանը։ Ուրեմն, տեսա կշերտի վրա դրվում է։ Պարզ եք, խնդրեմ։ Որտեվ տրամաբանությամբ Լևոն Տեր-Պետրոսյանի Թիկնազորը չի կարող միայն Թիկնազոր լինելով ապրել։ Ուրեմն, միլիոնատեր Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի ամենամիծ թիկնազորին նվերտա չեմ ասում կաշառի նվիրատվություն ունի դանի որ դրսում լևոն թիկն տերպետրոսյանի թիկնազորի մեջ աշխատելու համար մարտիկ իրար հրմշտեն որտեւ հավես չկա ամեն անգամ կանգնել ասել ես սխալ արեցի հետո ի՞նչ միթիան է շաշուրան են ոստիկանները սրան դրա վրա հանցագործ ես գրպանները դատարկ է ծաներ գործը իսկ եթե դրանից մի քանի անգամ Ավելի եկամուտը պիտի կանգնես Լևոն Դեպետրոսյանի թիկնազոր, դրանից թակավորական աշխատանք չկա ուրեմն։ Պարզ էլ, այդպես չկ, է, միջոցով, է, թե այդպես չի։ Անցանք առաջ։ Տերպետրոսյան իրադարձությունների առընտր անվտանգության աշխատակիցների միջոցով դեղեկացրել է, թե կցանկանալ գնալ եւ հังստացնել ժողովրդին բացի մի պայմանը դրել որ գնալով այնտեղ մարգան ստանելու է օպերայի հրաπαрақ այնտեղ շարունակելու երաշխավորված 15 գորիա հանրահավաքը բացի դա ոչխարի հոտ է ասում են սա մի արածածը քաղաքապետրանի շուրջը ֆրանսիայան ասումա չէ եթե 15 օր պիտի գնանք օպերայի մոտ արածեմ ստանək տանեմ հոտը եթե այդենց անենք Ուրիշ ձևով, ëntvorum, առաջարկի պային վիճակը քաղաքապետերանի դիմաց արդեն բախումնային էր, այրված մեխանաներով եւ ոստիկանեի վրա հարτσակումներով։ Պատկերացնու՞մ եք, եթե թուրտայինք այդ վիճակում ամբողը մաշտոցի պողոտայով հասնի ինչև օպերա, ասма Քոչալյանը։ Պատասխանը ելել է, թե նման առաջարկն ուշացած է, բայց կարելի է գնալ եւ ամբողին տանել Դինամո մարզադաշտի մոտ։ Լրիվ ճոբանային խոսակցություն. ស្տեղ չարածացնես, հոդը, ասումա օպերա պետք է արածացնեմ, ասումա օպերան չես կարա, որովհետև երբ որ մաշտոցի փողոտայով եթան, ոչ խաներդ ամբող կկեղտոտեն մայթերը։ Հիանի, մեխանալները գյա արդեն։ Գնա դինամո մարզադաշտի կոմա, այնտեղ ավելի ծածա Քոչարյանն ասում, հովիվ Լևոն Տերպետրոսյանին։ Դրանэл այս ճոբանը ասումա թե Չմետա, այդ դեպքում, Լևոն եր Պետրոսյան։ Դինամո մարզադաշտ, չմետա, ջրակ խոտը լավ է մարզադաշտը։ Օպերա պիտի եթאם, այս բանակցություններն են եղել, երբ որ արդեն ժողովուրդը սկսել է ճարություն անել։ Եվ ընդհանրապես ինձ համար ուղղակի զարմանալի է, թե մարդ ո՞նց է կարողացել տանը նստել այդ ամբողջ քիշերը։ Ավելի անհասկանալի կնին, եթե պետական թիկնազոնով գնար այնտեղ։ Պոստիկանության այդ բախումների ժամանակ Տիկնազորի զինված բաները պետք է տեղափոխեին այն կողմից՝ ուղակի ամبارոյականը ուսադիներով մարտուն դնել նման վիճակում։ Նշեց Քոչարյանը, ավելացնելով, որ ցայսօր Տեր Պետրոսյանը չի հրաժարվել Տիկնազորից։ Երևի ամսվա փողը գլխաս տվելա։ Մարտի 1-ին ամենայն հայոց կաթողիկոսի Պետրոսյանին հանդիպելու ցանկության առընչությամբ Քոչարյանն ասաց որտեղիゃք է եղել Կաթողիկոսի մտադրությանը ողջունելով եւ սակայն թերահավատություն արտահայտելով նրան։ Ավելի ուշ Հայաստանի նախագահը տեղեկացել է որ վեհապարին չեն ընդունել։ Ինչ համար ապշելու հանգամանք է, որ աշխարի որովե կետում, որովե հայ կարող է վեհապարին իր դրան մոտից հետ ուղարկել։ Քոճերանը տեսել է իր አልբանացին լենը, որ հայր մերը չգիդեր։ Որեմն եթե հայր մերը գիտես, հանգիր։ Դու կարո՞ղ ես վեհապարին ասել, չեմ ընդունում տունը, քող գնա տեղից։ Լևոն Տերպետրոսյան հայր մերը գիդի։ Դրա համար վեհապարին ասվա գնա։ Եկել էս ինձ հայր մեր սովորածնես, գնա Քոչարյանին հայր մեր սովորածը, որը Ալբանիա է։ Կատակի արկել, բայց sense պիտի հասկանալ, որ Քրիստոնյա Լևոն Տերպետրոսյանը, որը Ջեմարանում դասախոս է, ինձուների եւ այլն ուսանողներAbandon հանկարծ կաթողիկոսին ողքեвой առաջնորդին որը ոչ թե իրանասել արի մոտս խոսանք ինքն է գնաց այդ տուն դուռը ծեծելա բացել են ասել են գնաց դից չենք ընդունի ըստ քոճարանի տպավորության հավանաբար լտպն մտածել է թե իշխանությունների խոճապի մեջ են Եվ քնտրել են Վեհապարին գնալ տեսության, քաղաքի մոտ բանը, որըս Վեհապարինն է ուղարկել Քոչարյանը, ուրեմն ժողովուրդը Փաշինյան Նիկոլը եւ մնացած արդեն իշխանությունը գրավել են։ Այս Վեհապարնel մեջանգ է, մեջ անգել, որ չթողնի իշխանությունը գրավել, բայց տղեկը արդեն գրավել են։ Մտածել է Լևոն Տեր-Պետրոսյանը, դրա համար ասել է գնա գնա արդեն իշխ հաղթել են, թե մինչև ընտրությունները ասում են, մենք հաղթեցինք։ Այդ սնորային վիճակը տեղ է ելել ըը մտածելնա որ ուրեմն վերծված է ամեն ինչ խնդրել են վեհապարին գնալ դե բայց դա եղել է ամենանահայս կաթողիկոսի նախաձեռնությունը ասմավեա քոչարյանը վեհապարի հետ չհանդիպելով նա կորցրեց հնարավորությունը այս վիճակից դուրս գալու իր երեսը փրկելով yezrakatsres նախագահ 20 օրյա ժամկետից հետո հնարավակների հավանական վերականգնման առաջությամբ նախագահ Քոչարյանը նշեց, որ արդեն իսկ Տեր-Պետրոսյանի գոզնության արդյունքը եղած հայտարարակությունը, որը ստացվեց նորմալ մարմնական ֆիզիոզիմեջ մտնելով դրաမှာ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է պատասխան տա եւ ժողովրդի եւ իրավապահ մարմինների արչի եւ եթե ներեն նրան պետք է ների սեփական ժողովուրդը։ Իարքի կարելի է հանրը թվե արցկացնել, չնայած ինտերնետային կայքերում արդեն գնում է այդ Հանակվի դնի թե Լևոն Տեր-Պետրոսյանին ինչ անեն։ Ներկայացնեն սահմանադրական դադարան, քրեական դադարան, թե վտարեն երկրից քաղաքացիությունը զրկեն, էս էլ կարող է իշխանությունները հังից դնել։ 3 կետ դնել եւ ասեն, որնը կօզում։ Առաջի կետը բռնածը, որը որ ասում են։ Այս դա կիրառեն որ պես օրենք։ Ապորինի գողոցությունների նախապատրաստման մասին Ոստիկանական ծառայություններով հանդերձ ինչու իշխանությունները ավել շուտ կանխարգելիչ քայլեր չձեռնարկեցին հարցին Ռոբերտ Քոչյանը պատասխանեց որ մինչև մարտի 1-ը իրավապահները զենք ու զինամթերք էին արգրavում արդյոք թույլատրել են որ իննոր շառնակ հանդուրժել չարտոնված հանրահավաքները եթե երկրորդ կամ երրորդ օրը ծրենք այդ հանրահավաքները հետևանքները կունենային ավելի մեغم թե ոչ Իմ տպավորությամբ կլինեին ավելի մեամ, քանի որ 9 նորվա ընթացքում ֆիքսոզային իր վիճակը կարողացավ կարողացան փաթաթել հավակված ժողովրդի գլխին։ Նույնիսկ մարտի 1-ին ծրելու խնդիր չկար, այլ փորձ հამოզելու, որ վրաներ չլինեն, քանի որ դրանք փակում են տեսադաշտը եւ օպերատիվ ծառայություններով հնարավոր չէ իմանալ թե ինչ կա վրաններում։ Չենք ծրում, որովհետեւ մտածում եմ որ վերահաշվարկի եւ ողոգարկման գործընթացը էլ գնում և մեր ակտիվ գործողությունները կարող էին դիտվել որպես դրա խանգարման ուղված քայլեր, մտածում էին որ ավելի հեշտ կլինի սահմանադրական դատարանի որոշումից հետո ավելի ծշտ միջոցառումներով փորձել կայունացնել վիճակը։ Այն ժամանակ եւ դիդորտները եւ Հայաստանում հավատար ամը գրված դեսպանները բարդ վիրակությունները բոլորը մեկ բան էին ասում՝ ուժ չկիրառել խաղաց ցուսարաների նկատմամբ։ Որն է հանդուրժողականության սահմանը։ Երբ ասում էին, թե օրինակ, իրենց երկրներում քանի որ կհանդուրժեն, կհ ասում էին, այդ ե, թե այդքան չենք հանդուրժի, բայց իս խորուրդ են տալիս ուժ չկիրառել։ Վերջին երկու օրվա ընթացքում դսի պատվիրակությունների դիմումներից Խոչարյան մի դռագ պատմեց։ Շատերն են ասում, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է պատժվի, գազամկերպիչները պետք է պատժվեն։ Ես ապրիլի 9-ից հետո նախագահ չեմ լինելու, բայց եթե այս իրավիճակից Լևոն Տեր-Պետրոսյանը փորձի քաղաքական կապիտալով դուրս գալ, ուրեն երաշխիքները, որ ես 5-10 տարի հետո չեմ մտածելու նույն ճանապարով վերադառնալ իշխանության, ուրեմն հիմա պետք այնպիսի է այնպիսի միջոցառումներ ձեռնարկել, որ որևէ, որևէ մեկի մեջ ադրսից ցանկություն չլինի։ Մարտի 21-ից հետո հանրավակային հնարավոր շարունակման տարբերակի պարագայում Քոչարյանի մտեցումն ավելի խիստ կլինի։ Իմ կարծիքով քաղաքային իշխանությունները չպետք է արտոնեն որևէ հանրավակ, մինչև վիճակն ամբողջովին չխաղաղվի։ Այս անգամ չենք սպասելու 2-3-5 օր։ Հենց առաջին օրն արձականը լինելու է կտրուկ, որ նույն վիճակում չհայտնվենք։ Ավելին, ըստ նախագահի ուցելինի հանրավակների օրենքում փոփոխություն կատարելու անհրաժեշտություն, որի միջոցով հնարավոր կլինի համապատակել մեկ տեղում անընդհետ նույն քաղաքական ուժի հավակները։ Ըստ որում ես դա ասեցի սեպտեմբերից օկտեմբերին որ 1 տեղում նույն քաղաքական ուժի հանրահավatները չի կարելի անել ես հաղորդումներից մեկի ժամանակ ասացի եւ հարկավոր է որ ընդիմադիր բոլոր տեխնացուները հերթով այդ տեղում հանրահավatներ անեն եւ ոչ թե դրամադրեն մի հոկու եթե հանրահավatների թույլատրություն կա ԽՍՀՄ ուրեմն հայտերը ներկայացնեն, որ հանրա, այսինքն մարդը հրաπαրական ուզում խոսի, թող խոսի, <body> որտե՞ղ հրոստա ժամը քան գա, հետո շատ է ուզում խոսի, 2 ժամ է խոսում, որտե՞ղ է ժամ, մի ժամ, շատ ուզում է խոսի, մարդ կանց հարցերին պատասխանի, շփվի, հանրահավատներ, բայց մի քաղաքական ուժի տալ, որ հետո նա դառնա տեր, դիշեր ցերեկ այդտեղ քնի ու դուրս չգա։ Հետո էլ իշխանությունների դիմադրություն ցույց տա, խախտելով ըթել օրենք չկա։ Ներագործողների հարցին թե ինչպես նախագահը վերաբերում Հայաստանի օմբուդսմենի հայտարարությանը, եսի կարծեմ մարդու իրավունքների եւ այլն ինչի բանն է։ Քոչարանը պատասխանեց, որ նա չի դիրաբետում եւ չի դիրաբետել իրավիճակին։ Այսինքն օմբուդսմենի մասնախոսքը։ Նախագահի տպավորությամբ Արմեն Հարությունյանի թեկնածությունն այդպես տոնում իր կadrային առաջադրանքներից ամեն ամենից անհաջողն է ዛሬն ոհավատում ենք այսօր հաղորդումը հարգելի հերթականներ կհանդիպենք վաղը ցտեսություն ձեզ